Ֆրինյուզի եթերում լուրերից դուրս հերթական քննարկումն ենք սկսել։ Այսօր ես հյուրընկալել եմ Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքիասյանին։ Բարև ձեզ, պարոն Սուքիասյան։ Պարոն Սուքիասյան, հետաքրքիր է, որ Թրամփ, Ուկրաինա, Ռուսաստան կամ Միացյալ Նահանգներ, Ուկրաինա, Ռուսաստան թեման մի տեսակ ստվերել է Հարավային Կովկասի թեմաները, բայց Հարավային Կովկասում բավականին լուրջ զարգացումներ են գնում, այդ թվում ոչ միայն հենց կոնկրետ մեր Կովկասյան տարածաշրջանում, այդ թվում նաև Թուրքիայում, որից իմ կարծիքով ինչ-որ առումով անմասն չէ նաև Ռուսաստանը։ Մենք ինչ վտանգներ կամ սպասելիքներ ունենք այս զարգացումներից ըստ ձեզ։ Նայեք, ամեն ինչ էլ կա, պարզապես ամեն ինչից նայենք ինչքան տոկոս կա, սպառնալիքները շատ քիչ են, որտեվ իրավիճակը շատ է փոխվել մեզ համար, որտեվ աշխարհում է շատ բան փոխվել։ Հիմա եկեք ոնց է, ամբողջ աշխարհում բոլորը որոնումների մեջ են, ԱՄՆ-ն գլոբալ հաշվեկշիռն է հաշվում, որի անունն է աշխարհակարգ, դրա համար քաղաքականության մեջ իրենց որոշակի շեշտադրումներ են փոխել, իրենք ենթադրելի է, կարող եմ նաև պնդել, որ իրենք հաշվարկ ունեն, որ Ռուսաստանի փշրանքների վրա Չինաստանը դառնալու է անվերահսկելի ուժ, եւ ունեն հաշվարկ, որ Ռուսաստանը այս քայլերով այլևս որպես պետություն, հələ կայսրություն էլ չէ, որպես պետություն չի մնալու։ Դրա համար շեշտադրումները փոխել են, որոշել են Ռուսաստանի ռեսուրսը, ոչ թե Ռուսաստանին, այլ Ռուսաստանի ռեսուրսը Չինաստանի տակից հանեն։ Դրա համար որոշել են, որ Ուկրաինան եւս պիտի մի քիչ չափավորվի։ Գնա Ռուսաստանի հետ, այո, կոնսենսուսի, որովհետև եթե այսպես գնաց, Ռուսաստանը շանս չունի մնալու։ Հələ նույնիսկ եթե հիմա կասեցնեն, սա մի 40 տարի այս պետությունը ուշքի չի գալու։ Ոնց որ երկրորդ աշխարհամարտից հետո սովետը, սա այս բալանսի մեջ է։ Ուկրաինան մի քիչ հոխորտում է, դիմադրում է, ինչու, որովհետև գիտի, որ իրեն մենակ չեն թողնելու։ Ինչու գիտի, որովհետև ենթադրում եմ ուկրաինացիները ամերիկյան ռազմավարական միտքը լավ գիտեն։ Բժեզինսկի կարդացել է, որ ասում է փոկեք Ուկրաինան արագ Ռուսաստանից, որ սա դառնա ատամները քաշած պետություն։ Գիտի, որ իրեն չեն գցելու։ Դրա համար մի քիչ դիմադրում է։ Բայց իհարկե կգա ԱՄՆ-ի պայմաններով համաձայնվելու։ Իհարկե որոշակի կոնսենսուսով։ Հետագայում Ռուսաստանն էլ այս պարագայում երևի թե Ուկրաինայի համար այդքան էլ էական չի Դոնբասն ու Լուգանսկը, որոնք հիմնականում ռուսալեզու բնակչությամբ են։ Գիտեք ոնց է, դա հայկական մտածողություն է։ Ուկրաինացիները մեր նման չեն մտածում, չէ, պետք է լինի իրենց։ Ուկրաինացիները տենց չի։ Օրինակ մեր աշխարհընկալման մեջ կարող է լավ դե հիմա մի մասել գնա, եկեք հանգստանանք, չէ, ուկրաինացիները տենց չի։ Բայց իրեն հələ կհասկանանք, իրեն կթողեն, որ ինքը իր պոտենցիալից չափ ուզի ավել։ Բայց ամեն դեպքում իրեն չափավորելու են, որպեսզի գա որոշակի կոնսենսուսի, որտեղ այստեղ գլխավորը Ուկրաինան չի, գլխավորը Չինաստանի չափավորելն է։ Ռուսաստանն էլ հավանաբար լավ գիտի, որ ինքը ուժերի հաշվեկշիռի մեջ իրեն չեն թողնելու, որ մեռնի։ Որովհետև ինքը կարա շատ արագ պարկի Չինաստանի տակ, դրա համար ինքն էլ է մի քիչ հոխորտում։ Այսինքն սա բոլորը հաշվարկներ ունեն եւ սրա շրջանակներում նոր աշխարհակարգի ձևավորման ուրվագիծը երևում է։ Դրա համար հա հիմա քանի որ ԱՄՆ-ն չասենք կտրուկ, բայց շեշտադրումները փոխել տրամաբանության մեջ, որտեղ եք ինչ կա։ Մինչև Բայդենի ժամանակ նորմալ էր էլի, բոլորը գիտեին ինչ է անում Բայդենը, այտենց իրենց համար բոլորը վերլուծում են դե Ռուսաստանի չափավորում, դրա շրջանակները վերլուծում են։ Երբ որ նոր վարչակարգն է եկել, արդեն ուրիշ բաներ է անում, այստեղ արդեն վերլուծական միտքը խարխափում է, լավ չի հասկանում, շարը գցում է ԱՄՆ-ի նոր վարչակարգի վրա, բայց այդ նոր վարչակարգը ինչ է դա անում։ Դա անում է նոր գլոբալ բալանսը ստեղծելու համար։ Դա համար հա մի քիչ բարձր ուշադրությունը մի քիչ պիտի գնային կողմ, իհարկե
Ռուսաստանի կենթանության նշանները ինչ-որ հատվածի, վերլուծական դաշտի, ռուսական աղտեղության վարակված հատվածին ոգեղենություն է տվել, որ ահա տեսեք Ռուսաստանը, բայց դա Ռուսաստանին կյանք եւ ապագա չի խոստանում, դա պարզապես խոստանում է, որ Ռուսաստանին պետք է չթողեն մեռնի, այդ լեշը չպետք է տանեն թաղեն, որպեսզի հանկարծ դրա փշրանքները Չինաստանը չվերցնի։ Դրանով հիմա աշխարհը մի քիչ սրանով է զբաղված, կարծես թե տպավորություն է, որ մեր եւ շատ այլ տարածաշրջաններ մի փոքր ստվերի տակ են, բայց այդպես չի։ Պարզապես այս տարածաշրջանի մասին հենց շատ չեն խոսում, որտեղ նա գլոբալ հարցերն են լուծում։ Բայց եթե մենք Հայաստանից նետենք մեր տարածաշրջան, կտեսնենք, որ այստեղ է շատ բաներ կա։ ԱՄՆ-ի ներկայացուցիչները իրար հետևից գալիս գնում են, չէ՞, այստեղ։ Եվ պարզվեց, որ բոլոր այն բայղուշությունները, որ հեսա ԱՄՆ-ի նոր վարչակարգը կգա, շատ ուրիշ բաներ կլինի, Ալիևը իրեն է սպասում, բարձր որ խաղաղության պայմանագրի Ալիևի ընկերնա եւ այլն դրամաբանության։ Դե այտենց բաներ մերկանտիլ վերլուծություններ են, էլի։ Մենք գիտենք, որ մենք այտենց աղբերական կապերով հարցեր ենք լուծում, այդ պետություններն են այդտեղ։ Եթե այդ պետությունները այտենց հարցուցեին, հիմա այդ պետություն չէր լինի, ոչ էլ Ամերիկա կլիներ։ Մենք այտենց ենք մտածել եւ հարցեր լուծել, դա համար մեր հայրենիքի վերջին կտորն է մեզ մնացել, էլի, որն էլ հələ ոնց որ այտենց խարխափումների մեջ են։ Բայց ամեն դեպքում բոլոր այն վերլուծությունները, որ Թրամփի կառավարման ժամանակահատվածում Ադրբեջանը հույսեր ունի, հենց իրենց կառավարման ժամանակահատվածում հայտարարեց, որ պայմանագիրը պատրաստ է, չէ՞։ Եվ դրանից հետո եղավ ԱՄՆ-ի առանձին պաշտոնյաների այցը Բաքու, զանգերը Բաքու, Ռուբիոյի եւ Փաշինյանի այս վերջին հեռախոսազրույցը շատ հետաքրքիր էր։ Դրանից առաջ Վենսի այցն էր Ադրբեջան եւ հաղորդագրությունը եթե նայենք, ինչ էր ասել։ Խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի, գերիներին պիտի վերադարձնեք։ Եվ հենց այդ ժամանակ նաև եղավ հաղորդագրություն, որ ԱՄՆ-ից կարող է Գերմանիայից ինչ-որ զինամզենք տեղափոխվի Հայաստան, այսինքն Ադրբեջանին հասկացեցին, չստորագրես, զենքը գալիս է։ Մի քիչ չստորագրի, չափդ կանցնես, Հայաստան Ամերիկա ռազմավարական փաստաթուղթը կաշխատացնենք։ Այսինքն իրենք եկել են իրենց ժառանգության հետևից։ Ես եմ ասել, որ այս խաղաղության պայմանագրի վերջնական տեսքը ինչ որ կա, դա մեր ուժի բանը չի եղել։ Հիմա մենք գլուխ չգովենք, էլի մեր պորոտախոսությունը թողնենք, իրենք օբյեկտիվ, որ ճիշտ լուծումներ որոնենք։ Դա համաշխարհային առաջատար պետությունների ճշմարտ մենք էլ կանք իհարկե մեջը։ Մենք ենք աշխատել, իրենց հետ ճիշտ ենք աշխատել։ Բայց առաջին հերթին արել։ Բայց այո, բայց այդ գիշաչին, որը ունի իր կողքը 2000 դաշնակից, բայց մի հատ շատ ուրիշ գլխավոր դաշնակից ունի Ռուսաստանը։ Մենք դրանց ճեղքել կարող ենք այդ պատնեշը։ Եկել են, հիմա եկել են, ստիպել են խաղաղվի, մենք էլ իրենց հետ աշխատել ենք, հասել ենք խաղաղության պայմանագրի, հիմա ԱՄՆ-ն եկել է ժառանգության հետևից։ Դա նաև իրենց ժառանգություն է, դա այդ պայմանագիրը ավելի շատ իրենցն է։ Մերն էլ է իհարկե, դից ավելի շատ իրենցն է, դե թող հələ փորձեն չստորագրեն։ Տեսեք, ակնհայտորեն Ռուսաստանը կրկին ակտիվացնում է իր ջանքերը հայ-ադրբեջանական այս բանակցային փուլի մեջ սողոսկելու համար։ Ես ուզում եմ ուղղակի փորձենք հասկանանք, թե ինչ հույսեր ունի Կրեմլը, որ իրեն հնարավորություն կարող անձեռնվի, որ ինքը կրկին մտնի այս բանակցային փուլի մեջ։ Իրենց հույսը, իրենց կորսված հեղինակության, Արցախում թողած հեղինակության։ Այո, հա, դե հա։ Բայց դու գլխավորապես համաշխարհային որպես գերտերության հեղինակություն ունեցող պետության, որի վրա արդեն աշխարհը գերեզմանակարը դրել էր, մենք էլ ենք դրել, ելի դնելու ենք, հարցեր չի։ Այդ փշրանքների փրկության վրա նորը ռեկլամանելն է իրեն, որտեվ ել եմ ասում, Ռուսաստանի փրկությունը Ռուսաստանի գործը չի, ոչ էլ Ռուսաստանի ուժի բանն է, դա ԱՄՆ-ի քաղաքականության հետևանքն է։ Նոր գլոբալ բալանսի մեջ այդ դետալը պետք է։
որպեսզի ճիշտ հաշվեկշիռ ձևավորի։ Իրենք դա են անում։ Ոնց որ արել են երկրորդ աշխարհամարտի ժամանակ։ Երրորդ դեպքն է արդեն։ Այո։ Որ Միացյալ Նահանգները փրկում է Ռուսաստանին։ Այո, փրկում է ոչ թե հատուկ Ռուսաստանի համար, այլ ուժերի հաշվեկշռի համար։ Թե չէ վաղուց թողել են լեշը Հիտլերը փռել պրծել էր, էլի։ Հիմա կարող է դա մի քիչ ռեգլաման են։ Այստեղ իրենք ունեն գործիքներ, ռուսական հոգեկան հիվանդության վարակված, ագրեսիվ հատված, վրաները քաղաքական գրած, որոնք ունեն բազմաթիվ ռեսուրսներ եւ այլն, տեղական ինքնակառավարման մարմիններում են մասնակցում, հանրապետական, գուցե սրանք էլ մի քիչ կհավաքվեն, հույս ունենալով, որ ինչ-որ մեր կյանքը կարողանան մխտարեն, սա է հույսը իրենց։ Մի բան էլ կա, որ Վրաստանի պահն է շատ քննարկվում, մեր վերլուծական դաշտն էլ, որ իբրև թե Վրաստանի իշխանությունը ռուսամետ է բան, աղբոր նման էլի, ես այս բաներ կա, այս հայությունից գլուխ չեմ անում, ես ոնց եմ վերլուծում այս մարդիկ, վրացին, գիտեք, նա հայ չի է, նա եթե պետք լինի այդ որ ռուսամետ են, դա Վրաստանի շահի համար է, պետք լինի վրացիները վաղը թուրքամետ կլինեն, ժողովուրդների համար այդ հարցը չկա, կա պետական շահ։ Այդ մեզ մոտ է այդ օրիենտացիաները սրված, հակառուս, ռուսամետ, արևմտամետ, հակաարևմտամետ, այդ իրենց համար չկա, պետք լինի վաղը թուրքամետ են լինելու, դա հանուն Վրաստանի է, եւ ես վստահ եմ, հայությունը նայեք։ Ի տարբերություն մեզ վրացիները միշտ հաջողել են այդ թեման։ Այո, օրինակ այդ բոլշևիկների մեջ Լենինի, չգիտեմ, Ստալինի միջավայրում եղել են հայեր էլ, վրացիներ էլ, չէ։ Այդ ոնց եղավ, որ վրացի բոլշևիկները Վրաստանի համար փոկել են, այս հայ բոլշևիկները Հայաստանից են տարել։ Այսինքն դուք այն ինչ դուք եք, վրացին այդպեսին չի։ Եվ ես եմ ասեմ, պետք է ճիշտ վերլուծեք։ Եթե դուք շարը գցում եք, որ Վրաստանի իշխանությունը ռուսամետ է եւ այդպես Վրաստանի համար աղետ է սպասում, դուք սխալվեք ձեր վերլուծությունների մեջ։ Այսինքն այնպես չի, որ Վրաստանի իշխանությունը շատ ռուս կա, նա տակից Վրաստանի համար ասած աշխատում են։ Միգուցե նաև այդ կեղծ վերլուծությունը կա, որ խիստ ռուսամետ են, հակավրացական այդ իշխանությունը, սրանք գումարում եք իրար մեր տարածաշրջանում վերլուծական դաշտում առաջանում է ինչ-որ աղետ։ Եվ Ռուսաստանի վերադարձի հույս, չգիտեմ, բայց չկա այդպիսի բան։ Այսինքն ինքը ինչ պետք է անի, իր պոտենցիալը Ռուսաստանի այս պահին վնասելը չի կարող վնասել, ինքը կարող է հերզապես մխտարել, փչացնել, նայեք, հեսա կսկսեն խաղաղության պայմանագիրը ձեռառնել, աստիճանաբար առնում են, որսի լեգիտիմությունը գցեն, մխտարեն, դա ռուսական բնավորություն է։ Տեսեք, այս Հայաստանի Հանրապետությունը իր վատթարագույն օրերից հետո վիրավոր վերքոտ կարողացել է գիշարջին ստիպել իր այդ խաղաղության պայմանագրի տեքստը ամբողջությամբ բանակցել, չէ՞։ Էլի սկսել են։ Հնա հայկական պորոտախոսությունը, ինչ է բանակցել, այս կետը տատուս ասած ձևով կձևակերպես, ես որ զիջեցի, մի քիչ լավ չէ զիջել, մի քիչ ինքը ոնց զիջես, հայությունը այսպեսի բնավորություն ունի։ Ընդ որում այլընտրանք չկա։ Չէ, ոչ մի բան չեն առաջարկում։ Իրոք այլընտրանք չեն առաջարկում։ Հա, այդպես պարզապես մազոխիստական է, մեր մտածողությունը մինուսով է։ Սկզբից պետք է իմ հետ քննադատենք, պետք է ասենք չի լինի։ Բայց դուք մտածում եք այդ խաղաղության պայմանագիր այդ գիշարջին հնազանդեցնել հնարավոր էր, հա? Բայց գիտեք ոնց է, երբ որ մի հաջողության հասնում է, սկսում է ավանդական հետևից գալ հայկական պորոտախոսությունը։ Եթե մենք սա թողնենք, օբյեկտիվ լինենք։ Մենք էլ պետք է չվնասենք այդ մեր խաղաղության, այդ պայմանագիրը։ Մենք ինքներս էլ ենք վնասում, մեր կեղծ սխալ վերլուծություններով զիջում ենք, արել է, զիջում չի եղել։ Քեզ իշխանությունը քիչ է մնում գալ կանգնի մոտներդ, հոր մորարև երթվեն, որ զիջում չեր արել։ Դրել են, անունները գրել են, նաղդել են մեր վրա, ասես զիջում է, զիջում չկա։ Կա բանակցած փաստաթուղթ, որը թող հրապարակեն իհարկե կհասկանանք, բայց այդտեղ Հայաստանի համար աղետալի բաներ չկա։ Ուզում ասեմ, մենք ինքներս էլ չպետք է վնասենք, որովհետև Ռուսաստանից լինելու է, մխտարելու են դա։ Եկեք ոնց է, շատ բաներ, ինչը որ մեր պետությանն է վերաբերել, մեր պետությունն է արել, պետական սիմվոլներ են եղել, ամեն ինչ մխտարված է։ Դուք ավելի լավ կհիշեք 90-ական թվականներին մեր դրամը, չէ, հայկական դրամ, ինչ էին ասում էին դրյան, չէ, ձեռ էին առնում։ Դա մեր փողն է, չէ, կարող է ասենք ռուբլին դրամից լավն է, չէ, պետական սիմվոլ է, սա մխտարած է, որպեսզի պետության
հուշը սիմվոլներ է ժողովրդի ոսկորներից հանեն։ Հիմա նույնը կարող է անել սրա հետ։ Դա համար մենք պետք է պաշտպանենք սա։ Ֆորպոստը, որ խփեցին մեր ճակատին։ Այդտեղ խփեցին, այո, եւ ինչ որ հատվածել միգուցե չիմացության հետևանքով, որտեվ մենք մեր գիտելիքը շատ չգնահատենք, էլի, այտենց բաներ կա, այդքան էլ մեր կրթությունը բավարար չի։ Ռեկլամ արեցին, կապեցին ջաներից եւ այստեղ նաեւ վերլուծություն կար եւ հպարտություն, որ մենք ֆորպոստ ենք, այսինքն բարձում ենք ուղեղի հետ խնդիր ունենք, էլի, այսինքն ուրիշի ոտի տեղ ես, ուրիշի համար հարթակ ես ցածկելու դեպի ուրիշ տեղեր եւ դու հպարտ ես դրանով, բայց դա ռեկլամաները կապել են ջաներից, վերջին 150 տարի անդադար նույն քաղաքականությունն է, ցարական Ռուսաստանից սկսած բաժանիր որ տիրես տրամաբանությամբ, մինչև հիմա ինչն է մեզ շարունակում կապել այդ իրանք լավ խոսք ունեն նեդադերժավայի հետ, ինչը Այեք բազմաթիվ բաներ կա, նախ քաղաքականություն լավ չհասկանալու հետևանք է, Թուրքիայի ինչ ուզում եք արեք, եթե էլի մեր այս բաները թողնենք, մենք բան, այդ բորոտախոսությունը, վախ կա ամեն դեպքում, այդ վախն էլ կա, բորբոքվում է, մեր պատմագիտական նյութը 70 տարի, բայց խսամից հետո էլ 30 տարի, 100 տարի է մեր պատմաշինությունը, պատմագրություն չասենք, պատմաշին էլի թեզերը, ամբողջը Ռուսաստանի գերակայությամբ, Թուրքիայի վախով, ցեղասպանության մոտիվներով, դրա հուշը միշտ պահպանելու մոտիվներով եւ դրանով վախը միշտ պահպանելու մոտիվներով Ռուսաստանի գերակայությամբ գրված պատմաշինություն է։ Դրա տակ կրթված 100 տարվա սերունդ կա։ Եկ ուրիշ բան էլ կա, երբ որ մարդկանց սկսում ես հակառակը ճիշտ է ասել, ճիշտ է։ Միայն այդ իր ռուսական աղտեղությունը չի, մթագնած միտքը չի, որ չի թողում որ քեզ լսի։ Եկ ինքը մարդը 70 տարի, 60 տարի ուրիշ բան է իմացել։ Հիմա դուք ասում եք դա սխալ է, այդ մարդիկ դատարկվում են։ Հավանաբար իրենց այդ դատարկություն, դատարկ չլինելու համար պայքարում են ձեր դեմ, չեն ուզում լսել։ Նաև սա կա 30 տարվա կյանք, կա Հայաստան-Թուրքիա սահմանում ռուսական զորքերի ներկայություն, որտեղ դու ավտոմատ Ռուսաստանի գերակայությունը մեջը կա, ավտոմատ ինքնություն չունես, շատ բաներ կա, ենթակայի կարգավիճակ անընդհատ կա, սուզերենի մտածողությունը կա առանց ռուսի չես կարող ապրես, կա դե մենք ով ենք առանց ռուսի, բազմաթիվ բաներ կա այլ քաղաքականություն, որ երբ որ դուք սկսում եք Ռուսաստանի դեմ չէ, ձեր ինքնիշխանությունը պահելուն ուղղված քայլեր անել, որը իհարկե ավտոմատ ենթադրում է, որ Ռուսաստանից պետք է հեռանաք։ Ավտոմատ մեղադրվում եք թուրքամետության մեջ։ Ասում եք ռուսական զորքը պետք է հանեն, ասում եք ուզում եք թուրքական զորք կա, այսինքն շատ բան կա, ամեն ինչ պատրաստած է։ Ամեն ինչ պատրաստած է, որովհետեւ դուք մեղադրվեք թուրքամետության մեջ։ Եվ այդպես, որսի ռուսական գերականություն մի հատված էլ կա, գիտեք, երևի ներ հոգեբանները պետք է ուսումնասիրեն։ Պարզապես մեզ մոտ զանգվածի հոգեբանությունը թույլ է, մեզ մոտ անձի հոգեբանություն կա, մարդը, ասենք գնաց հոգեբանի մոտ բուժվես, զանգվածի հոգեբանություն տենց շատ չկա, էլի, մեր հոգեբանները մի քիչ ցանոթ պետք է զբաղվեն, մի քիչ էլ հոգեբանական խնդրեմ կա, որտեղ եք բաներ կա հասկանալի չի, աչքի դեմը տարել են հայրենիքիդ մի հատվածը, շարունակում են թուրքին հեծնել քշել քո վրա, շարունակում է թուրքի հետ եղբայրություն անել, ասում է ես իսլամին ավելի մոտ եմ, Գումիլովը կարծեմ արդյոք եղել է ձեզ մոտ ասել եմ, Գումիլովը ասում է մեր եկեղեցին իսլամին ավելի մոտ է, բայց մի հատված կա չի հավատում դրան, մի հատված կա Ռուսաստանի մահանալուն չի հավատում, ասում է եք ոնց կա, ասում է ավելի լավ ես մեռնեմ, քան Ռուսաստանը, այս ինչ-որ հատված կա այսպես, բայց ենթադրում եմ սա ամենաշատ հատվածը չի, բայց կա, որում ասեմ սա ամենաագրեսիվ հատվածն է,
մեզ մոտ ռուսամետ հատված հակապետական մտածողություն, ինչ ուզում եք արեք։ Նեղ ոնց է, այսինքն նույնիսկ այդ կողմնորոշումը քաղաքական չի։ Ասենք ես գտնում եմ, որ զարգացում է այստեղ է։ Ռուսական կողմնորոշման մտածողությունը ինքը հարցը չի դիտարկում Ռուսաստանի հետ հարաբերությունները, ինքը հարցը դիտարկում է Հայաստանի ազատություն Ռուսաստանի ոտքերի տակ։ Հետաքրքիր բան է այս մարդկանց մոտ։ 11-րդ բանակին աղոհացող դիմավորելու տրամաբանությունը։ Այո։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը հաղթանակ էր տարել թուրքական բանակի դեմ, Սարդարաբադում փառահեղ հաղթանակ։ Դա միակ պահն էր, երբ որ ռուսի ոտը չկար Հարավային Կովկասում, բայց մենք ունենք նաև մարդիկ, որոնք ընդհանուր միջև ապստամբություն սկսեցին մեր անկախության դեմ։ Այո։ Եթե մենք նայենք, մենք երբ ենք անկախություն ունեցել, երբ որ Ռուսաստան ռադիկաշել է։ Հա։ Հիմա բան կա չէ, դա ասում են թե Ռուսաստանը գնա աղետ է լինելու։ Հիմա դա պատմական անալոգիայի մեթոդով ստուգենք։ Երկու անգամ Ռուսաստանը այստեղից գնացել, երկու անգամ էլ մենք անկախացել ենք։ Դուք ճիշտ եք, մեկը ցարական Ռուսաստանից գնաց, մենք ստեղծեցինք առաջին հանրապետությունը, մեկը ԽՍՀՄ գնաց, մենք ստեղծեցինք երրորդ հանրապետությունը։ Հետևաբար ձևական տրամաբանությունը կանոն ունի, եթե մի բանը կրկնվելու հատկություն ունի, ուրեմն դա օրինաչափություն է։ Այսինքն եթե հիմա գնաց ավելի ենք ուժեղանալու։ Բայց հա, նկատի ունենանք, որ այդ հատվածը մեր մեջ կա, եղել է այն ժամանակ ավելի շատ, հիմա էլ կա։ Պարզապես դե առաջին հանրապետությունը չի չդիմացա, որովհետև դե ամեն դեպքում գաղթական հայություններ։ Իհարկե սով բան, ինչ-որ բաներ հաղթահարվել էր, բայց եւ այլն, բայց հայ բոլշևիկները շատ մեծ ոճիր գործեցին, պետությունը չդիմացավ։ Օրինակ Կարաբեկիրը իր հուշերում գրում է, ասում է, մենք Կարսից գրավեցինք այնքան զենք եւ զինամթերք, որը կբավականացնի, որ մենք 10 տարի շարունակենք հայերի կոտորածները։ 10 րոպեում Կարսան։ Ես մի էպիզոդ հիշեցնեմ, երբ որ Ղարսի Բերդի պահեսները նահանջելուց մերոնք պայթացրել են, խոսքը վերաբերվում է Վառոդի եւ Սնունդի պահեսներին, այնտեղ եղել է այն քանակությամբ յուղ, որը սկսել է հոսել եւ այդ բարձունքից յուղը իջել է մինչեւ քաղաք։ Դա այն ժամանակ, երբ որ Հայաստան գրեթե սով էր։ Այո, այո։ Մենք, այսինքն մենք մեր բանակը խնդիր չի ունեցել։ Անգլիացիները նույնիսկ դրվագներ կան, հուշեր կան։ Կարծեմ Կարաբեկիրն է էլի հրամանագիր ունի, ասել է հայ զինվորականները հագնված են անգլիական զինվորական համազգեստով, ասել է կարակեք, կնայեք չափդ վրեդ կբռնի, որտեղ իրենք ցնցոտիներով են հարձակվել։ Կբռնի կհակնեք այդ ձև։ Դե մի խոսքով այդ ոճիրը, այդպիսի ոճիր է եղել, որ բայց փաստը նայենք է, որ մենք մեր ռուսականության արդյունքում երկու բերդ ունեինք, երկուսը թողել փախել ենք։ Մեկը Կարսն է, մեկ էլ վերջի բերդը Շուշին հանձնեցինք եկանք։ Մեր ռուսասիրության հետևանքով եւ ոնց է սա հատկապես բացատրելի բան չի, ոչ մի ժողովրդի մոտ այսպիսի բան հավանաբար չկա, ոչ մի ժողովրդի իր դեմ, իր կյանքի դեմ, իր ապագայի դեմ ինքը իրեն վաճառի ուրիշին ստրկության, սա աղետալի բան է եւ շարունակվում է, հասկանում եք, շարունակվում է։ Անկամ ուկրաինացիները դարձան հակառուս։ Ուկրաինացիները, որոնք արյունակցական կապերով ամեն դեպքում մոտ են ռուսներին, ամենամոտ ժողովուրդն են։ Այո, եւ ուկրաինացիները այս պատերազմում նոր ինքնություն ձեռք բերեցին, հավանաբար ազատվեցին սլավոնական ինքնությունից, ռուսական, լրիվ նոր էթնոս է, լրիվ։ Եվ սա ռուսների ծառայությունը ուկրաինացիներին, ես շնորհավորում եմ ուկրաինացիներին։ Ընդ որում նաև Ուկրաինայում ապրող ահագին ռուսների, այո, որոնք հիմա հակառուս են։ Այո։ Դե մի խոսքով, բայց մեր պարագա մի քիչ դժվարություններ կա, իհարկե մեր աշխարհագրությունն էլ խնդրեմ ունի, որտեվ բարդ է մեր աշխարհագրությունը։ Մեր մանևրի հնարավորությունն է դժվար պետության, ասենք կողքներս բան չի էլի, Եվրոպա չի, դժվարություններ կան։ Դա էլ էս աշխարհագրությունն էլ հետը ռուսական ախտեղություն, սովետական գրականություն, կեղծ, ամեն ինչ կեղծ է։ Բայց էլի մեր խնդրեմը,
30 տարի անկախ պետություն ենք, չէ՞։ Որտեղ է մեր պատմագիտական հանրույթի մեզ տված թեզերը, ճիշտը։ Այսինքն հիմա իրենք պետք է մեզ ճիշտը տային, որովհետեւ մենք նախ դպրոցերում ճիշտ կրթվեինք, չգիտեմ, շատ ուրիշ բաներ չեն արել, շարունակում են չանել։ Սովետական մեկը 40 տարի առաջ մեկը գրել է, ոնց են օգտագործում նույն Խոջալույի թեման։ Հա, որը իրենք արել են ԽՍՀՄ-ի թույլտվությամբ։ ԽՍՀՄ-ի թույլտվությամբ ջարդերը իրենք կազմակերպել են, տեսեք, բոլոր նույնիսկ մեր գրականության մեջ պատմագիտական այսօրվա, որ գրում են, չէ, սկսեց Արցախի ջարդերը, չկա է մեջը սովետական միության թույլտվությամբ։ Սովետական միության մեջ մի սուբյեկտը մյուս սուբյեկտին բնաջնջել է։ Բայց Սովետը չի գրում սովետական միության մեջ, գրվում է Ադրբեջանը հարցակում, բայց Սովետը, որսի լավանա Սովետին։ Հիմա նայեք օրինակ, եւ այս հայկական բնավորությունը նայեք, մեր ժողովրդի բնորոշ բան, ինքը իր ոճիրները լվանալու խասյաթ ունի։ Հիմա օրինակ նայեք, վերլուծություններ կան, նաեւ ժողովրդարական աշխարհայացքով կուսակցությունների մոտ, ասում են, տեսեք, Ադրբեջանը 30 տարի զինվեց, զարգացավ, եկավ Արցախը տարավ, սա սուտ է։ Գիտեք ինչու։ Իհարկե սրա մեջ ճշմարտության տոկոս կա, 5% ճշմարիտ է սա, բայց այն 95%-ը կեղծ է, այսինքն այն սրանց ոճիրը, այս ռուսական լրտեսների կատարած ոճիրը ծածկելու ձև է։ Ես ես վստահեցնում եմ, նույնիսկ այս վիճակում հնարավոր չէր մենք այս ձևի աղետի ենթարկվի։ Դա հնարավոր բան չէ։ Այսինքն այս լրտեսների արածը ծածկում եք դուք։ Ադրբեջանական բանակը արդեն սպառվել էր։ Եվ բան է, սկզբի ժամանակ շարը խսեցին Բայրակթարի վրա, Բայրակթարուներ չկարացանք բան, Բայրակթարով է, բանակը ծախը եկել է գեներալներով, Շուշին հանձնել, Բերդը հանձնել եկել եք, որսի ես Հայաստանն էլ կուլ տակ։ Շարը խսեցին Բայրակթարի վրա։ Բայց հիմա այս ուրիշ վերլուծեմ, Ադրբեջանը 30 տարիզի աղբորն է, այդ Ադրբեջանը կոռումպացված պետություն չէր, ինչ եք խոսում։ Դա Հայաստանից ավելի շատ կոռումպացված պետություն է։ Մի հատ նավթ ունի, այդ մի հատ նավթով դարձավ Ամերիկան, գերտերություն, այնքան զենքարա, որ ձենից այնքան շատ էր, որ դեմը չի կարա կռվեիք, դա հնարավոր բան չի։ Թիկունքում էլ ունենալով ռուս դաշնակից։ Մենք իբրտե։ Այսինքն սա կեղծ վերլուծություն է։ Կա նաև երկրորդ ուրիշ կեղծ վերլուծությունը, որ ժամանակին ճիշտ չկողնորոշվեցինք 18 թվականին հեղափոխությունից հետո չընտրեցինք արևմուտքը, դրա համար այս աղետը եղավ։ Սա էլ է կեղծ։ Էլի կարող է 5% ճշմարտություն կա, բայց 95%-ը կեղծ է, 95%-ը այն է, որ դուք ծախել եք։ Ծախել եկել եք դուք։ Այսինքն ես ուզում եմ մեզ ասեմ, նույնիսկ ժողովրդավարական աշխարհայացքով ուժերին, մի սխալ եք վերլուծում։ Եթե դուք այդպես անեք, դա նշանակում է այս Ղարաբաղում գտնվող ռուսական բանակի ֆիլիալ Ղարաբաղի բանակը, որը որ լրտեսների բանակ է, ծախել եկել են, դուք իրենց արդարացնում եք։ Իրենք են մեղավոր։ Եթե իրենք դա չանեին, նույնիսկ ես վստահեցնում եմ ռուս-թուրքական դաշինքի մենք ցենց աղետի չենք ենթարկվի։ Կարող է խնդիրներ ունենայինք, բայց հնարավոր բան չէր մենք այս ձև պարտվենք։ Դա բացառվում է։ Դրա համար ինչ ասեմ, այսինքն սա մեր ռուսասիրության հետևանքն է։ Եք ոնց է։ Ռուսասիրության հետևանքով դառնում են լրտես։ Օրինակ, տեսեք բան կա, օրինակ նախանցած տարի էր իշխանությունը առանձին լրտեսների բացահայտեց, որ Ադրբեջանի օգտին բան են արել։ Նայեք, դա 1-2 դրվագ է։ Ես վստահեցնում եմ, որ մեր ժողովուրդը թուրքերի դեմ իմունիտետ ունի, ինքը հնարավոր բան չի, ասենք միլիոնից մի հոգու հազիվ ճարել, բայց ռուսներին զանգվածորեն լրտես են դառնում։ Այսինքն սա մեր ռուսական հոգեկան հիվանդությունից է, ռուսասիրությունից հեշտ են դառնում լրտես, եւ այդ բանակը ձեւ իրենք կառավարել են։ Եվ ի վերջո սա որպես ամփոփում էր, եթե հրաժամանայով սպառվեց, որ մենք պետք է հասկանանք լավ, միգուցե հարաբերություններ ունենանք Ռուսաստանի հետ, բայց երբևիցե ոչ դրանից ավել։ Երբևիցե Ռուսաստանը, ռուս ազգը մեր բարեկամը չի եղել։ Ի վերջո ամեն ազգ ունի իր սեփական շահերը, մենք պետք է առաջնորդվենք մեր սեփական շահերով ու վերջ։ Ինքը բարեկամ է մեզ որպես ժողովուրդ, թշնամի է Հայաստանի ազատության եւ անկախությանը։ Մենք լավ իրենց տերմինով ասած մատերիալ ենք, լավ մատերիալ ենք, պետք ենք իրեն։ Դա համար եթե դուք տեսնեք, Ռուսաստանը երբեք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունից չի խոսում, խոսում է հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության մասին։ Պետությունը շրջանցում են։ Ծախեք ձեր պետությունը, եկեք իրար հետ ապրենք։ Որտեվ հայությունը որակյալ ժողովուրդ է։
Ստեղծարար։ Հա, իրենց համար ինչ ասես տվել է։ Օրինակ մի հեղինակ կա Պաուլ Ռորբախ, գերմանացի է, 1912 թվականին գիրք ունի Հայաստանի աշխարհագրությունը։ Ասում է եւ Օսմանյան կայսրությունում միսիոներ է եղել նաեւ եւ ուսուցիչ է աշխատել գերմանական դպրոցներում։ Ասում է գնացեք որևէ գոմից գտեք մի հատ գեղջուկ հայ երեխայի, տվեք 5 ամյա կրթություն եւ նա կդառնա աշխարհի ամենաառաջավոր ջենտլմենը, այսինքն բանկեր, այն ժամանակ բանկերներին ջենտլմեն են ասել, ասում է փորձեք չերկես, թաթար, թուրք, վրացի, ասում է անօգուտ է, որոնեք հայ երեխայի, մեր ժողովուրդը որակյալ է, պարզապես այդ որակը ծառայեցնի Հայաստանի Հանրապետությանը, ուրիշ ինչ է, բայց շատ են շեղել իրեն, հիմա իսկ Ռուսաստանի հետ հարաբերությունները պիտի լինի մինիմում, այսինքն որ իր ազդեցությունը ինքը ընդհանրապես ազդեցություն չունենա։ Իհարկե, պիտի լինի այդ հարաբերությունները, բայց այնքան, որ դա այլևս Հայաստանի ազատության եւ անկախությանը որևէ վնաս չներկայացնի։ Շնորհակալություն։ Վերջում հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալվել էր Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքիասյանը։ Ամեն բարիք ձեզ։